Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք մի թեմայի շուրջ, սիրելիներ։ Մի քույրիկի հետ խոսում էի, մի իրան հետաքրքրող հարց տվեց, ինքը կարդացել էր Աստվածաշնչի մեջ ու կարծես մի ավետարանի մեջ մեկ ուրիշ բան էր, ուրիշ ձև էր գրված, մի ավետարանի մեջ նույն բանը ուրիշ ձև էր գրված։ Մենք խոսենք այսօր այդ մասին, որովհետև Աստվածաշունչը, սիրելի քույրս եւ եղբայրս, շատ տեղեր կարա մարդը հանդիպի նման դեպքերի, նման իրավիճակների, որ մեկտեղ մեկ ուրիշ բան ասում, նույն այդ իրավիճակի մեջ մեկ ուրիշտեղ ուրիշ բան ասում։ Սրանք ունեն իրաց մտքերը, սա ոչ թե գրողի սխալն է, ոչ թե հեղինակն է սխալվե, այդպես է գրել, այլ դա Աստծո հոգին, Աստծո շունչն է, որը պետք է մենք հասկանանք, մենք պետք է տարբերենք, որովհետև դա տրված է մեզ հասկանալու, իսկ անհավատ մարդկանց տրված չի դա հասկանալու, անհավատ մարդկանց համար Աստվածաշունչը խառնաշփոթ է, անհավատ մարդկանց համար Աստվածաշունչը լաբիրինթ է, ես այս բառը, լաբիրինթ բառը մի քանի անգամ օգտագործել եմ, նորից եմ օգտագործում, լաբիրինթ է, որը մտնում է մարդ սրա մեջ ու չի կարում դուրս գա, ելքը չի գտնում դուրս գալու, ճշմարտությունը չիմանալով մոլորվում, հենց այդտեղ էլ իր տեղում էլ մնում է, լաբիրինթի պես է, խճճվածության պես է, շատ հավատացյալներ, երևի տենց է, ես չեմ ուզում դատեմ, բայց դատապարտում եմ աշխարհին իր մեղքի համար դատապարտում եմ ես, մեղք կնա մարդու մեջ, որ չի թողում Աստծուն տեսնի մարդը, մեղք կնա մարդու մեջ խանգարում, որ Աստծու հետ հարաբերվի, Աստծու հետ շփվի ինքը, սրա համար սիրելի քույրս եւ եղբայրս, հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից է, ես դրա համար ուզում եմ խոսել եւ լսողը թող լսի, ով ականջ ունի լսելու թող լսի, սիրելիներ, որովհետեւ հավատքը Աստծո խոսքը զոռով բռնի ձևով չի ասվում, զոռով բռնիությամբ Հիսուսը չասեց, հավատացեք, արեք, ոչ մի տեղ չգնաք, նա ազատությամբ մեջ էր, երբ որ գերգեսացիների երկրում Հիսուսին ասեցին, գնա մեր սահմաններից, Հիսուսը չասեց, ես եկել եմ ձեզ փրկելու, ախր ես բարի բան արեցի, դիվահարին բժշկեցի, ուր եք ինձի խրգեմ, ոչ մի բան չասեց, լուր հեռացավ Հիսուսը, սա հենց մեզ հուշում է, որ Հիսուս ինչի համար լուր հեռացավ, որտեվ ինչ էլ ասել նրանց մեջ հակառակության փակ ոգի կար, ինչ էլ Հիսուսն ասել նրանք փակ էին, նրանք չէին լսելու, չէին բանանելու։ Եվ այդ նույն օրինակ այսօր մեր վրա է, մեր համար է, սիրելի քույրս եւ եղբայրս, դրա համար ես հորդորում եմ ձեզ, որ ձեր սրտերը կոտրեք Աստծո առաջին, ձեր սրտերը խոնարհեցնեք Աստծո առաջին, որպեսզի կարողանաք հանդիպել նրան, որպեսզի կարողանաք տեսնել, շփվելու, հարաբերվել նրա հետ։ Լավ, եկեք աղոթք կանենք, հայր մեր աղոթք ասելով, նոր կսերտենք այդ հարցը, ինչ հարցատում եք քույրիկը կսերտենք դրա վրայով։ Ով հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր է մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք էլ կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, ապաճարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն։ Տեսեք, ես այս քույրիկի հետ հեռախոսով զրույց էի անում, այս վերջերս, ու ինքը այդ հարցը տվեց, ես որոշեցի, որ ընդհանուր պատասխանեմ այդ հարցին, որը էլի հետաքրքիր է, որը էլի անհրաժեշտ է ամեն հավատացյալին իմանալու ու հասկանալու համար։ Տեսեք, սիրելիներ, Մատթեոս 10-րդ գլուխ 5:10, ինչու է Աստված ասում, ինչու է ասում Հիսուսը, որ գավազան չվերցնեք, լավ եկեք կարդամ ես, քանի որ ինքը կոնկրետ հարցը չի գրել ինձ, մենք հեռախոսով զրուցեցինք ու ես կազմեցի այս հարցը, կարդամ Մատթեոս 10-րդ գլուխ 5-10 խոսքերը, տեսեք, ուշադիր եղեք, տեսեք, ստեղ ինչ ասում Հիսուս Քրիստոսը, այն 12-ին Հիսուսը ուղարկեց նրանց պատվեր տվավ եւ ասաց, ուղարկելով պատվեր տվավ եւ ասաց. Հեթանոսների ճանապարհը մի գնաք եւ սամարացիների քաղաքը չմտնեք, բայց ավելի գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ
Եվ երբ որ կգնաք, քարոզեցեք եւ ասացեք, թե երկնքի արքայությունը մոտեցել է։ Եվ հիվանդներին բժշկեցեք, բորոտներին սփեցեք, մեռելներին հարուցեք, դևերը հանեցեք, ձրի առել եք եւ ձրի տվեք։ Վեր չառնեք ոչ ոսկի եւ ոչ արծաթ, եւ ոչ պղինձ ձեր գոտիների մեջ, ոչ ճանապարհի պարկ եւ ոչ երկու հանդերձ, եւ ոչ կոշիկներ եւ ոչ գավազան, որտեղ մշակը իր կերակուրին արժանի է։ Տեսեք, հարցը սա է։ Մատթեոս 10-րդ գլխի մեջ Հիսուս Քրիստոսը 10 աշակերտներ, 12 աշակերտներին ուղարկելով ասեց. գավազան չվերցնեք, կոնկրետ գավազանի վրա ով հարցը սիրելիներ։ Գավազան չվերցնեք։ Իսկ Մարկոս 6-րդ գլուխ 7-ից 11-րդ խոսքերի մեջ, տեսեք լավ, երկար չկարդամ սիրելիներ, որպեսզի ժամանակը շահենք մենք, որպեսզի բացատրելով ավելի լավ հասկանանք, հաստատ նույն տիպի բաները համարագրված, բայց ես հիմա տարբերությունները կասեմ։ Ինչի համար Մատթեոսի մեջ ասած գավազան չվերցնեք, Մարկոսի մեջ ասեց վերցրեք գավազան։ Նույն 12-ին ուղարկեց, նրանց ասած գավազան չվերցնեք, ստեղ ասեց գավազան վերցրեք։ Եվ նույնպես Ղուկասի մեջ է գրված, որ գավազան չվերցնեք։ Երբ որ 12 աշակերտներին ուղարկեց, ասեց գավազան չվերցնեք։ Հիմի տեսեք, Հովհաննեսի մեջ չկա, այս հատվածը չկա, որ Քրիստոս իր 12 աշակերտներին ուղարկեց։ Մատթեոս, Մարկոս, Ղուկաս ավետարանների մեջ է սա հիշատակված եւ Մատթեոս եւ Ղուկասի մեջ գրված է գավազան չվերցնեք, իսկ Մարկոսի մեջ գրված է գավազան վերցրեք։ Կարծես թե հակասում է իրար, 12 աշակերտներին ուղարկում է, այս մյուս ավետարանի մեջ ասում է գավազան վերցրեք, այն մյուս ավետարանի մեջ նույն ուղարկելու ժամանակ Հիսուս ասում է գավազան չվերցնեք։ Կարծես թե հակասություն է սա, կարծես թե, ես նորից եմ կրկնում, որ ամբողջ Աստվածաշունչը, եթե մենք ուսումնասիրենք, եթե մենք քննենք, շատ նման իրավիճակների կհանդիպենք։ Պողոս առաքյալը, երբ որ դարձի եկավ Էմաուսի ճանապարհի վրա, չէ, կներեք, մի խոսքով, երբ որ գնում էր հալածելու, երբ որ գնում էր աշակերտներին մատնելու, բանտերը նստացնելու համար, Հիսուս Քրիստոսը հանդիպեց իրան։ Եվ այնտեղ Պողոս առաքյալը պատմում է իր դարձի գալը, թե ես տեսա երկնքից մի լույս, բայց իմ հետ լողները լույսը չտեսան, ձայնն էին լսում մենակ։ Հետո այդ նույն պատմությունը պատմելով մեկ ուրիշ տեղ, Գործք առաքելությունի մեջ է գրված սա, նա պատմում է, որ լույսը բոլորը տեսան, բայց ձայնը չլսեցին։ Այն մյուս տեղում նույն դեպքը պատմում է, որ լույսը չտեսան, ձայնը լսեցին, այստեղ ասում է լույսը տեսան, ձայնը չլսեցին։ Կարծես թե հակասություն է։ Եվ վերջապես լիքը տեղեր կա սրա մասին, սիրելիներ, ամեն կարդացողը լավ կհասկանա, որտեղ իրոք Աստվածաշնչի մեջ կարդում է, կարծես հակասական բաներ լիքն են, բայց ես կրկնում եմ միշտ, հակասական ոչ մի բան չկա։ Ոչ մի բան հակասական չկա, ոչ մի արգելք, ոչ մի ժամանակ։ Աստվածաշնչի ոչ մի խոսքը չի անցել, ոչ էլ մեր համար չի դա, անցած էր կամ ուրիշ մարդկանց համար է դա գրված, ոչ։ Աստվածաշնչի կետ կամ նշանագիրը չի անցնելու, բոլորը պետքա մեր համար է, բոլորը պետքա կատարվի մեր մեջ, մենք բոլորը պետքա կատարենք։ Սա մի հետաքրքիր խորը միտք է, ես սերտողության ժամանակ Աստվածաշնչյան, որը ես շուտով խոսացել, շուտով պետքա արդեն սերտողության դասերը սկսեմ, հին ուխտից մինչև նոր ուխտը, ծննդոցից մինչև հայտնություն գիրքը պետքա բոլորը մանրակրկիտ, ոչ թե մանրակրկիտ տողարտող վերնագիր առվերնագիր, այլ ընդհանուր միտքը, որ դուք կարդաք ու հասկանաք լուսավորվի ձեր մեջ, չասեք վայ ծննդոցի մեջ սենց է գրված, վայ հայտության մեջ սենց է գրված, կամ այն մյուս տեղը սենց է գրված, ոչ սիրելիներ, որ դուք հասկանաք բոլորը ամբողջապես ուղիղ ու ճշգրիտ ձևով։ Սա է կյանքը, եթե ես ուղիղ չհասկանամ, եթե հացը իմ դեմը դրած լինի, բայց ես չհասկանամ, որ էդի հացա, չուտեմ դրան, չեմ ապրի, հասկացեք սիրելիներ։ Եթե ես ունենամ կարասներով ոսկի, պահեմ հողի տակ, կամ ես չիմանամ է դրա տեղը ոսկիների, կամ ունենամ, բայց չօգտագործեմ, պահեմ տան մեջ ու սովից մահանամ, ցրտից մահանամ։ Նույն բանն է, ինչ որ Աստվածաշունչը դու կարդաս, բայց չուտես, չապրես, հոգիդ չապրեսնի, չկշտացնի քեզ։ Մարդիկ կարդում են պատմություն, Դավիթը գնաց սենց արեց,
Այն մյուսը գնաց սենց արեց, ցավուղը տեսակ սենց արեց, պատմություն, ես հիշում եմ դպրոցում որ դասատուն կարդում էր գիրքը, պատմության գիրքը, եւ պատմում էր ավարայի ճակատամարտը, վերջ, ինքը 10, 20, 30 տարի, ինչքան որ դասավանդում էր տարբեր դասարաններին, տարբեր տարիների մեջ, այդ ավարայի ճակատամարտը նույն ձևով պատմում էր, ոչ ավելացնում էր, ոչ պակասացնում էր ինքը։ Որովհետեւ գրքի մեջ տենց էր գրված, բայց Աստվածաշունչը կյանք է, հասկանում եք, այդ իրավիճակը պատմություն պատմելը չի, կյանքա որ պետքա ուտես, պետքա ապրես։ Իսկ մեր կյանքը, ով կյանքը ապրել է, ով շատ հասակ ունի, երկար տարիների կյանք ապրել, ասինքն իր տարիքը 50-ից ավելի է, 60-ից ավելի է, նա լավ կհասկանա։ Ես օրինակ ին վրա վերցնում եմ, փոքր ժամանակից կյանքով էինք ապրում, լրիվ ուրիշ աշխարհ, ուրիշ կյանք էր իմ համար։ Պատանի ժամանակս լրիվ ուրիշ, երիտասարդ ժամանակս լրիվ ուրիշ, տղամարդ վիճակի մեջ լրիվ ուրիշ կյանքի մեջ եմ ապրել ես։ Ոչ թե այդ օդը չեմ շնչել երկրագնդից դուրս եմ ելել ուրիշ օդ եմ շնչել կամ ուրիշ տեղ եմ ապրել, ոչ։ Հասկացեք սիրելիներ, մեր մտքի աշխարհը փոփոխվում է, գնալով փոփոխվում է։ Գնալով դու ավելի լավ ես տեսնում։ Դուք մանուկ վիճակին նայելով, քանի որ ծեր ես են մանուկ վիճակի սխալները էլ չես կրկնում։ Դու արդեն մեծ վիճակի մեջ ես արդեն, հասուն վիճակի մեջ ես ելնում։ Ուսեն շարունակ մինչև ծեր վիճակը։ Եվ այլ, սիրելի քուրիս եւ եղբայրս, Աստվածաշունչը, ես ինչի եմ այսքան խորանում, ինչի եմ այսքան մանրացնում այս բաները, որտեղ մեզ մի անգամ տրված այս երկրի վրա։ Մի հնարավորություն ունենք մենք երկրի վրա, հասկանալու Աստվածաշունչը, ուտելու Աստվածաշունչը, ապրելու Աստվածաշունչը։ Ոչ թե երևակայելու։ Հա, մեր հայ ազգը քրիստոնյա ազգ է, մենք փրկված ենք, հա, դե Աստվածը հայը բավոց, մերն եմ ասում, մի հատ էլ խաչ են անում իրանց, եւ այլ, դա չի կյանքը։ Հասկացեք, պաշտամունք եմ գնում, 10-րդ եմ տալի, ծոմ եմ պահում, շաբաթը այսքան անգամ աղոթք եմ անում եւ այլ, դա չի կյանքը, Հիսուսն ասեց, արդարացված չգնաս դու։ Դա չի կյանքը։ Կյանքը ապրելն է, ուտելն է, զգալն է, դառնալ Քրիստոսն է կյանքը։ Եթե դու Քրիստոս չես դառնում, Քրիստոսին կողքից ես տենում, դու դրա համար օտար ես։ Եթե դու Քրիստոսի հետ չես շփվում, նրան չես ճանաչում, որ չես շփվում։ Հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, մեկ անգամ տրված կյանքը, իսկ Քրիստոսին հասկանալու համար պետք է մեր սրտերը, մեր հոգիները խոնարհեցնենք, հոժարացնենք Քրիստոսի առաջ։ Հպարտ սիրտը չի կարա խոնարհի հետ խոսա ու հասկանա խոնարհին, ոչ էլ խոնարհ սիրտը կարա հպարտին հասկանա։ Չեն սրանք հակառակ պատկերներ են, ոնց որ գայլն ու գառը, եղնիկն ու առյուծը եւ այլը։ Հակառակ մտքեր են, հարուստն ու աղքատը չեն կարա իրար հասկանալ սրանք։ Դրա համար այս աշխարհի հասկացողությունը ուրիշ հասկացողություն է, սիրելի քուրիս եւ եղբայրս, իսկ Քրիստոսի հասկացողությունը, երկնային հասկացողությունը լրիվ ուրիշ հասկացողություն է։ Այսօր ես հանդիպում եմ շատ քրիստոնյաների, աշխարհի մեջ են ապրում, աշխարհի պես են ապրում, ուղղակի նրանց լեզուների վրան է Աստծո խոսքը։ Ուղղակի լեզվով են խոսում, նրանց սրտի մեջ, նրանց մտքի մեջ, նրանց կյանքի մեջ չկա Աստծո խոսքը։ Լավ։ Սա հենց այս գավազան հասկացողությունն է, որ այսքան խոսում եմ, ոչ թե դատում եմ, այլ գավազանով եմ ես խոսում նման մարդկանց հետ, որ արթնանան սիրելիներ։ Լավ, տեսեք, անցնենք բուն հարցի պատասխանին, սիրելիներ, տեսեք, Մատթեոս ավետարանի մեջ գրված է, որ գնացեք Իսրայելի կորած ոչխարների մոտ եւ գավազան չվերցնեք։ Աշակերտներին պատվեր տալով ուղարկելով աշխարհ ավետարանը քարոզելու, ասում է գնացեք միայն Իսրայելի կորած ոչխարների մոտ։ Այսինքն այսօր ովքեր են Իսրայելի կորած ոչխարները։ Այսօր Իսրայելի կորած ոչխարները սիրելիներ, մեկը գայթակղվել է հովվից, մեկը աշխարհի հոգսերի մեջ է խեղդվել, եկեղեցի չի գնում, հավատքից հեռացել է, մեկը խապնվելով սատանային, ես տունն եմ նայում տելևիզորով կամ ինտերնետով քարոզիչներին, դա ինձի հերիք է։ Մյուսը գայթակղվել է 10-անոց տալուց, մյուսը գայթակղվել է, չգիտեմ, մի հատ ինչ-որ մեկի վարքից, եւ այլ։ Սրանք կորած մարդիկ են։ Այսինքն կորած ոչխարներ են ըստ Աստվածաշնչի, ըստ ավետարանի։ Եվ Հիսուս Քրիստոս ասեց գնացեք այդ կորած ոչխարների հետևից։ Կորած ոչխարների մոտ գնացեք, կորած ոչխարներին քարոզեցեք։ Երբ որ կորած ոչխարներին կքարոզես գայթակղված մեկին, գավազան մի վերցրա հետդ, հանդիմանական մի խոսա իր հետ։ Հորդորական, սիրո հոգիով խոսա իր հետ։
Տեսեք տարբերությունը սիրելիներ, այստեղ չնայած տարբերություն կա Մատթեոս, Մարկոս, Ղուկաս ավետարանների մեջ էր, որովհետև Մատթեոս նշանակում է Աստծո պարգևը։ Աստծո պարգևը սիրելիներ, իսկ Մարկոս նշանակում է փայլող, Ղուկաս նշանակում է լույսավոր։ Լույսավոր, լույս տվող։ Սրանք երբ որ տեսեք, երբ որ Մատթեոս ավետարանի մեջ ասում է գնացեք կորած ոչխարների մոտ եւ գավազան չվերցնեք ձեր հետ։ Մատթեոս ավետարանի մեջ Մատթեոս նշանակում է Աստծո պարգևը։ Դա Աստծո պարգևն է, որ կորած ոչխարների համար կյանքը տվեց Քրիստոսը։ Գավազան չվերցրեց, հեզ ու խոնար գառի պես բարձրացավ խաչը, գավազան չկար իր մոտ, չէր հանդիպանում։ Հասկանում եք, սա մի միտք է, որովհետև տեսեք, այսօր կա մարդիկ, ես մի հատ մարդու եմ հանդիպել դեռ Հայաստանում, շատ վաղուց էր դա, ինքը Աստծո խոսքը հենց գալիս էր Աստծո խոսքը իր բերանին, ինչ հիշում էր, այն ասում էր, չէր տեսնում ինքը դիմացին ով է, ում է ասում։ Իսրայելի կորած ոչխար, հա, թե ինչ որ հակառակ մի հատ մարդ է։ Եթե ես աթեիստի հետ խոսամ, հանդիմանը գավազան պետք է վերցնեմ իմ հետ, անպայման խոսալուց։ Գավազանը գիտեմ, չէ, ծեծելու, հանդիմանելու խորհրդապատկերն է, իշխանության խորհրդապատկերն է։ Իսրայելի կորած ոչխարների մոտ իշխանություն ցույց մի տուր, մի հանդիմանի, մի ծեծա իրանց։ Առանց այդ էլ ծեծված հանդիմանված ու գայթակղված են իրանք։ Տեսեք սիրելիներ, սա Մատթեոս ավետարանի մեջ է գրված։ Իսկ Մարկոսի մեջ ասում է գնացեք պիղծ ոգիների վրա։ Պիղծ ոգիներին, տեսեք կարեք կարդամ էլ ավելի ճիշտ է, Մարկոս ավետարան 6-րդ գլուխ 7-ից 11-րդ խոսքը։ Եվ 12-ին իր մոտ կանչելով ասաց. նրանց երկու ուղարկել եւ նրանց իշխանություն էր տալիս պիղծ ոգիների վրա եւ նրանց պատվիրում էր, որ ճանապարհի համար ոչինչ վեր չառնեն, բայց միայն մի գավազան։ Տեսեք, եւ 12-ին իր մոտ կանչեց եւ սկսեց նրանց երկու ուղարկել եւ նրանց իշխանություն էր տալիս պիղծ ոգիների վրա։ Եվ նրանց պատվիրում էր, որ ճանապարհի համար ոչինչ վեր չառնեն, բայց միայն գավազան։ Պիղծ ոգիների վրա, ուղարկեց պիղծ ոգիների վրա։ Ո՞րն են պիղծ ոգիները, սիրելիներ, այսօր եթե մենք, Քրիստոսը մեզ է ուղարկում, եթե ես գնում եմ Իսրայելի տան կորած ոչխարների մոտ, գավազան չպետք է վերցնեմ, հորդորական սիրո խոսքերով պետք է խոսամ իրանց հետ, որտեղ նրանք գայթակղված մոլորված են։ Իսկ եթե պիղծ ոգիների վրա եմ ես գնում, տեսնում եմ պիղծ ոգի է։ Մի մարդ, թեկուզ եկեղեցում է, ծխելը կարելի է, խմելը կարելի է, հա ինչ այլ է, որ Աստված բայդ հատկությունը խիտրեց ցանկության իմ մեջ, որ ես աղջիկների հետ ման չկամ, ամուսնացած չեմ։ Օրինակի համար կան տես մարդիկ։ Եթե տես մարդիկ բարձրաձայն չեն քարոզում բեմի վրայից, իրանց սրտի մեջ ունեն այդ վարդապետությունը, որտեղ ժամանակ մի որոշ ժամանակ անցնելուց բացահայտվում է իրանց մեղքը, իրանց սխալը։ Ընկնում են այդ մեղքի մեջ sense ասած։ Դա պիղծ ոգին է, այդ դրանց մոտ գավազանով պետք է այդհաս։ Գավազան վերցրեք, Հիսուսն ասեց։ Եթե դու տեսնում ես քո եղբայրը մեղք է գործել, ու ինքը զղջում է դրա համար, մեղք եմ գործել, ել չեմ գործի սխալվել եմ բան, գավազանել քո ինչին է պետք։ Ինքը արդեն զղջացել խոնարհվել Աստծո առաջին։ Աստծուց հանդիմանվել է արդեն։ Բայց եթե չի հանդիմանվում, բայց հովիվ եմ իրավունք ունեմ, լավ արեցի, Աստծուններ գգար եկեղեցի։ Եղբայր դու իրան գայթակղեցրեցիր, ինքը գնաց աշխարհ։ Եթե Աստծուն լինի գգա ինքը, ոչինչ թող էտա։ Սա պիղծ ոգին է։ Սրա համար գավազան է պետք, դու պետք է արդեն գավազանով խոսաս։ Թող Աստված հանդիման իրան, դու ես հանդիմանը, դու ով ես որ հանդիմանես։ Հենց քո արածի համար Աստված քեզ է գավազանով մոտենալու։ Այսպես գավազանով խոսում ես իր հետ։ Հասկանում եք, սա մի իմաստություն է 12 աշակերտների մեջ Հիսուսից դրված, որը անպայման պետք է գալի քարոզության ժամանակ, աշխարհի մեջ քարոզելու ժամանակ։ Այսօր 12 աշակերտների մեջ մտնում ենք մեկ, ամեն մի քարոզիչ, ամեն մի հավատացյալ, որտեղ ամեն հավատացյալի Հիսուսն ասեց. գնացեք քարոզեք բովանդակ աշխարհով մեկ։ Գնացեք քարոզեք, ուզում ես որ ինքը հավատա փրկվի։ Հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից, Աստծո խոսքը գնա տուր իրան թող ինքը լսի։ Հասկանում եք, մեկ աշակերտների դերում են գնում։ Դրա համար էս իմաստությունը պետք է մենք ունենանք, որ չասենք, Աստծուն հաճելի լինեմ թե իրան։ Թող մեռելները թաղեն իրանց մեռելներին ու արգելում է իրան, որ դա իր հոր թաղմանը։ Անհավատահերը թող թաղեն դու արի պաշտանմունքի։
ու երեխեն գալիս է իր պաշտարմունքի թաղում չի գնում։ Պատկերացնում եք ինչ անարգություն, ինչ հայություն, ինչ մեծ գայթակղություն կլինի Աստծո հանդեպ այդ անհավատ ժողովրդի մեջ, որ իմանան, վահա իր աղջիկն ուրա չի եկել հոր թաղմանը, գնաց իր հավատքի։ Էս է իրաց հավատքը, Աստված էս ասում, էս է ուզում եւ այլը։ Դրա համար մենք պետք է իմաստություն Քրիստոսից ունենանք, որ ամեն մեկի հետ իմաստություն ամեն մեկի լեզվով խոսանք։ Սա հենց օտարլեզուների պարգևն է։ Մենք պետք է լեզվուներով խոսանք, ամեն լեզվի հետ պետք է մենք խոսանք իրանց լեզուներով, որպեսզի Քրիստոս շահենք։ Պողոս առաքյալն ասում է, ամենքի հետ ամեն բան էլա, որ Քրիստոս շահեմ։ Եվ այլը, տեսեք, լավ, Ղուկաս ավետարանի մեջ էլ գրված է։ Ղուկաս ավետարանի մեջ կարդամ ես էլ 9:1-6-ը։ Եվ իր 12 աշակերտերին մեկտեղ կանչեց եւ նրանց զորություն եւ իշխանություն տվավ բոլոր դևերի վրա եւ հիվանդությունները բժշկելու։ Եվ նրանց ուղարկեց արքայությունը քարոզելու եւ հիվանդներին բժշկելու։ Տես, դևերի վրա հիվանդությունները բժշկելու։ Եվ նրանց էլ ասեց, որ գավազան վերցրա։ Գավազան վերցրեք, երբ որ այդ մեկ դևերի վրա հիվանդությունները բուժելու, տեսեք, եթե մեկը հիվանդ է, դևերով բռնված է։ Այսինքն, եթե մեկը խմիչքի ոգիով է բռնված, հայության ոգիով է բռնված, շնության ոգիով է բռնված, եւ այլ, օրինակի համար։ Հիսուս Քրիստոսն ասեց, գնացեք այդ դևերի վրա, գավազան վերցրեք ձեր հետ, որպեսզի նրանք բժշկվեն, այսինքն գավազանը նաև Աստվածաշնչի մեջ հանդիսանում է հարվածող, այսինքն հանդիմանող խոսք, որ խիստ հանդիմանում ես։ Պողոս առաքյալն ասում է Տիմոթեոսի մեջ, խիստ հանդիմանի նրանց։ Հասկանում եք, սա գավազանի հենց խորհրդապատկերն է, սիրելիներ։ Եթե գնում ես հիվանդներին բժշկելու, մեկը հիվանդ է, ուզում է մի բան անի, հոգևոր կյանքի մեջ չի կարողանում։ Երբ որ ես հիվանդ լինեմ, իմ ընկերը կանչի, ասի արի մի հատ օգնել ինձ այս գործի մեջ, ֆիզիկական գործի մեջ։ Ես որ հիվանդ եմ, հազիվ չեմ կարող գնամ օգնեմ իրան։ Նույնպես հոգևոր հիվանդներ կան, որ Աստծո գործի մեջ հիվանդ են, չեն կարող գործել։ Այսինքն դու կանգնում ես, քարոզում ես, հավատացեք Հիսուս Քրիստոսին, նրանք սխալ են, այս սրանք են ճիշտ, մենակ մենք ենք ճիշտ, հավատացեք, մենք ենք Աստծո առաջին, մենք ենք փոքր հոտը եւ այլ, դա հիվանդություն է։ Դրա համար գավազան է պետք վերցնել։ Դու նրանց ինչով ես տարբերվում։ Երեկվա քո գործած մեղքը ու իր այսօրվա այդ սխալը ինչով է տարբերվում իրարից։ Որ դու դատում ես այդ եկեղեցուն, ասում ես մի լսի, նա էլ է ասունը։ Ով ես որ հանդիմանում ես կամ դատում ես ուրիշի ծառային։ Երբ որ նա ընկած է իր տիրոջ համար, Տերը իրան երբ ուզենա կբարձրացնի։ Այսինքն հանդիմանական խոսքերով ես խոսում, իր հիվանդությունը բժշկվում է։ Սկսում է մեջը սեր առաջանալ այդ մարդու հանդեպ։ Սիրելի հարցվող, տեսեք, 3 իրավիճակների մեջ, 2 իրավիճակների մեջ գավազան ասма վերցրեք, մի իրավիճակի մեջ ասма չվերցնեք։ Տեսեք, որ իրավիճակի մեջ չվերցնել, կորած Իսրայելի տան կորած ոչխարներին, երբ որ կմոտենաս քարոզ, երբ որ հեզ ու հոգի խոնար մարդիկ եկել լսում են քեզ, եկել են ուզում են Քրիստոսին ընդունեն, հավատում են, դրանց ինչ գավազան։ Ես գիտեմ մարդ, որ մի ժամանակ դա էլի վաղուց էր սենց ասած, մեր տան մեջ ինչքան հայեր կային, լսեցին, որ հոգևոր ենք, հավաքվեցին, եկան լիքը տունը լսվեցին, մարդիկ ուզում են Աստծո խոսքը լսեն։ Եվ իմ հետ կար մի ուրիշ եղբայր։ Ինքն էր հոգևոր, թեև տարիքով փոքր էր, հոգևոր տարիքով նկատի ունեմ, նոր էր էլի հավատքի մեջ, բայց ջերմեռանդ էր ինքը սենց ասած։ Ու երբ որ ես խոսում էի իրանց հետ, իրանք Իսրայելի տան կորած ոչխարներ են, իրանք միամիտ մարդիկ էին, որ եկել էին մեր տուն, հավատքով էին եկել։ Նրանք ասում ասին, լսել էին, ուզում էին ավելի լսեին, ուզում էին ընդունեին հավատքը։ Ու ես բարի խոսքեր էի ասում, սիրո խոսքեր էի ասում, Քրիստոսը ձեր համար խաշվեց, փրկություն տվեց ձեզ, մենք արդեն փրկված ենք, Աստծո որդիներ ենք, սենց բաներ եմ խոսում արդեն, գավազան չեմ վերցրել ես իմ հետ ընդհանրապես, այսինքն հանդիմանական խոսքով չեմ խոսում ես իրանց հետ։ Եվ այս եղբայրը խոսքս կտրմեր անդադ լներ, բայց էլ բանն հլտես հավատացյալը սես բան կանի, ենի սես բան անեմ, դրանց Աստված պիտի դժոխք գցի, գավազանով էր ինքը ամեն րոպե մոտենում։ Ես մի քանի անգամ ուզեցա հասկացնեմ այդքան մարդկանց ոչ հարմար չէր,
Բայց ինք անընդհատ շարունակում էր գավազանով, հանդիմանական։ Մի հատ քույրիկ նստած էր կարճ յուբկայով, կպնում էր, վայել չի քրոջը տես, գավազանով հարվածում էր այս քույրիկի, կորած ինքը նոր փնտրում է Քրիստոսին, ինքը գավազանով ծեծում է իրան։ Էլ այս մարդը կգա եկեղեցի։ Էլ այս մարդուն կհետաքրքրի Աստված։ Հասկանում եք, սա Սուրբ Հոգի իմաստություն է, սիրելիներ, որ պետք է ամեն հավատացյալ ունենա իր մեջ։ Այսօր առավոտը կնոջս հետ հենց այդ թեմայով էինք զրույցում, որ երբ որ ես կամ ամեն մարդ, պատկերացրեք ամեն մարդ իր կիսուրի հետ խոսալուց ուրիշ ձևով է խոսում։ Իր ամուսնու հետ խոսալուց ուրիշ ձևով է խոսում։ Իր գործի վայրում իր դիրեկտորի հետ ուրիշ ձևով է խոսում։ Մի տոնով, մի ինչ-որ բանով չի խոսում, ինչքան էլ ինքը կոպիտ լինի, իր մեծի առաջնորդի հետ խոնարհությամբ է խոսում, հեզությամբ է խոսում։ Իսկ իրան հնազանդվող ինչ-որ աշխատողների հետ, ինքը ասենք բաժնի վարիչն է, օրինակի համար, նրանց հետ ուրիշ ձևի է խոսում, կարող է հանդիմանական կոպիտ հրամաներով խոսա։ Պատահական մարդու հետ ուրիշ ձևով է խոսում, իր ընկերոջ հետ ուրիշ ձևով է խոսում։ Այսինքն ամեն մեկի հետ խոսում է իրանց համապատասխան, դիմացինով, օրինակ ես որ հանդիպում եմ ճանապարհին, հանդիպեմ մի հատ առյուծի, ուրիշ ռեակցիա կլինի իմ մոտ։ Բայց որ հանդիպեմ կատուի կամ ասենք նապաստակի, լրիվ ուրիշ ռեակցիա կլինի իմ մոտ։ Մի հատ ուրիշ կենդանու հանդիպեմ, ուրիշ ռեակցիա կլինի։ Նույն այդ կենդանների հատկությունը այսօր մարդկանց մեջ կա, դուք այտենց փոխաբերական իմաստով եմ ասում, այտենց հասկացեք։ Սա Սուրբ Հոգու պարգև է, որ ամեն մեկի հետ ամեն ձևի լինես, ամեն մեկի հետ ամեն իրավիճակի մեջ խոսաս։ Ոչ թե բռնես առյուծին, արիստե բռնես ուզենաս պարանը գցես վիզը կապես տանես կապես ձեր հայաթը որ մարդ չթողա մտնի ներս կամ որ եսի միջ չի լինի դա կամ գցես հետևից մանտաս որպես շուն կամ օգտագործես ոնց որ էշ բեռնատկիր բեռնատար կամ կով ես որ լծես առյուծին քշելտաս չի լինի սրանք պետքա վարվես նրա հետ իրապես իր հատկության իր բնավորության պես որպեսզի ձեր մեջ հաշտությունն ու խաղաղությունը իմաստության կատարելությունը օգտակարությունը պիտանի լինի Եթե այսօր ես մի հատ կոպիտ մարդ եմ տեսնում, կոպիտ անշնորհք մարդ է, ես իր հետ վախենալով եմ խոսում, անկեղծ եմ ասում, ջանը ղուրբանով եմ ասում ու աշխատում եմ քիչ շփվեմ իր հետ։ Իսկ այն մարդը, որ սիրով է խոսում, հեզության հոգիով է խոսում, չեմ ուզում կողքից այդամ ուզում անդադ իր հետ զրույց անեմ։ Ամեն մեկի հետ մի ձևի է մարդը շփվում ու հարաբերվում սիրելիներ։ Նույնը ստեղ Հիսուս Քրիստոսը սիրելի հաստվող, սիրելի քույրիկ, նույն այս հարցը Հիսուս Քրիստոսը ասես տալու մեզ այդ իմաստությունը։ Իսրայելի տան կորած ոչխարների հետ ինչպես վարվենք, ինչպես խոսանք, հիվանդներին բուժելու համար ինչպես խոսանք, ավետարանը քարոզիչների համար կամ դևերի հետ ինչպես խոսանք։ Դևերի հետ ինչպես խոսանք։ Սա այս բոլորը մեր իմաստությունն է, բոլորը սրա համար է տրված, սրա համար է գրված, էսի բոլոր հարցի քո պատասխանը սիրելի քույրիկ, եւ բոլոր սիրելի լսողներ ամեքսեր թող ունենանք այս իմաստությունը, թող մեր մեջ կատարելագործենք, մշակենք այս իմաստությունը, որպեսզի մենք, որպես հավատացյալ, հայության պատճառ չլինենք մարդկանց մեջ, այլ մարդկանց մեջ լինենք լույս տվող, մարդիկ մեզ տեսնելով ցանկանան մեր հետ խոսալ, զրույց անել։ Ոչ թե ծիծաղան ասեն արայսի են ինչի օրինակ եմ ես ասում։ Եթե դու բոլորի հետ իր լեզվով խոսաս, կգա ժամանակ, որ այդ մարդը քեզ հետագայում թեկուզ բաց կլսի։ Քո խոսքերը իրան օգուտ կտա թեկուզ հետագայում։ Այսքան ամենքի շինության համար։ Եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։